Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ։ Երկու կողմի տարածած հաղորդագրությունների համաձայն Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը միմյանց շնորհավորել են Ռուսաստանի եւ Հայաստանի միջև բարեկամության, համագործակցության եւ փոխադարձ օգնության պայմանագրի ստորագրման 25-րդ հոբելյանի առիթով։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, կողմերը համոզմունք են հայտնել, որ այսուհետ եւս հայ-ռուսական դաշնակցային փոխշահավետ հարաբերությունները տարբեր ոլորտներում կշարունակվեն ակեն արդյունավետ կերպով զարգանալ ու ամրապնդվել։ Ադրբեջանական բանակի սակրավորները Բերձորի աղավնոյի ու Սուսի տարածքներում մականների ու չպայթած զինամթերքի որոնման եւ մաքրման աշխատանքներ են իրականացնում, հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ 44-օրյա պատերազմից հետո հայկական մնացած այդ 3 բնակավայրերը Ադրբեջանին հանձնվեցին անցած շաբաթավերջին։ Բաքուն հայտարարում է 3 բնակավայրերը ադրբեջանցիներով վերաբնակեցնելու մասին։ Անկարան Հունաստանին մեղադրում է ռուսական հակաօդային պաշտպանության համակարգով թուրքական ինքնաթիռներին հետապնդելու համար։ Թուրքիայի պաշտպանության նախարարն այսօր ասել է, որ նման դեպք տեղի է ունեցել անցած շաբաթ, երբ գրեթե կղզում հունական S-300 հրթիռային համակարգը հետևել է Ռոդոսի մերձակայքում թռչող թուրքական F-16 ինքնաթիռներին։ Թուրք պաշտոնյաները նշել են, որ սա ՆԱՏՕ-ի կանոններով համարվում է թշնամական գործողություն։ Հունաստանի պաշտպանության նախարարությունն չափես չի արձագանքել, սակայն հունական պետական հեռուստաընկերությունը մեջբերել է նախարարության անանուն աղբյուրին, որը հերքել է այդ մեղադրանքները։ Շվեդիան խոստացել է հավելյալ 500 միլիարդ կրոն, մոտ 46 միլիոն դոլարի ռազմական օգնություն տրամադրել Ուկրաինային Ռուսաստանի հարձակմանը դիմակայելու համար։ Որոշման մասին հայտնել է երկրի վարչապետ Մագդալենա Անդերսոնը Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբայի հետ հանդիպումից հետո։ That way is why my government will go forward with a new support packages to Ukraine.